Ալեն Սիմոնյանի հաղորդագրության հիման վրա։ Հիմա ինձ մոտ հարց է առաջանում. Ալեն Սիմոնյանի հաղորդագրությունից առաջ Ալեն Սիմոնյանի թքելը քաղաքացու վրա որևէ արձագանք չէր ունենալու, այդ են թքող քաղաքացու վրա թքող Ալեն Սիմոնյանը չի, որ ինչ էր արել, իր անձնակազմին, իր այդ թիկնապահներին նա ստիպեց, պարտադրեց, որ քաղաքացու ձեռքերը ոլորեն, հետ պահեն, եւ մոտեցավ, երեսին թքեց, ինչ է, որ քաղաքացին իր վերաբերմունքը ուղղակիորեն հայտնել էր Ալեն Սիմոնյանի դեմքին։ Հասկանում եք, դա նույն Ալեն Սիմոնյանն է, եւ այդ պահին, երբ որ ես կարդացի, հիշեցի հայտնի ֆիլմի խոսքերը, դե դու գնա Կիև եւ հարցրա ով էր հեղափոխությունից առաջ։ Հիմա եկեք հասկանանք ով էր Ալեն Սիմոնյանը հեղափոխությունից առաջ եւ ինչ է լինելու Ալեն Սիմոնյանը հեղափոխությունից հետո։ Հասկանում եք, այս մարդիկ չեն հասկանում։ Լավ, եթե ինչ որ